ինչպես որ չես կարող շուռ տալ գետի հոսանքը։ Չէ, չես կարող։ Նա իմ գերին է, ինչ էլ որ ուզենամ, ինչ էլ որ կամենամ, կանեմ։ Մարմինը, հոգին կմնա ազատանվեր։ Անելես, քո հարազատման կան։ Դու ուզում էիր նրան դարձնել ենիչեր, որ նա մահ սերմանի, սպանի հարազատ ցեղի մանկանցու մայրերին, արդող երկինքը ընդունի նրա անարատ հոգին։ Մայրը պարտ է, որ զավակին փրկի հավերժ տանջանքից։ Ես քեզ չարաչար մահու կհանձնեմ։ Պատիվ կանես ինձ, Փաշա։ Ես կմիանամ իմ փրկված մանկան։ Օրհնի անձնիմ տեր, ես կատարեցի, ինչ կարող էի։ Գտաս սիրության խղճուկ քարոզիչ, սպանել է հարազատ զավակին, սուր տվեք դրան, թող ինքը կատարի դատը։ Մեզ ներիր, եթե կարող ես խաթուն։ Վարեք, այդ երեքին էլ, վարեք։